Եվրոպացիներին այսպես կոչված Զանգեզուրի միջանցք իրականում Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ կապնապահովող Սյունիքի ամերիկյան երթուղի բերելու մասին առաջինը խոսեց Ալիևի օգնականը, համատեղության կարգով աշխատակազմի արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավարը, Ադրբեջանի այն նույն նախագահի կաբինետի պաշտոնյան, որը հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրման համար Երևանից պահանջել էր հրաժարվել սահմանագոտում նույն եվրոպացի անզեն դիտորդների պարեկությունից։ EU Today թղթակցի հետ զրույցում Հաջիևն ուղիղ ձևակերպեց, մեջբերում եմ, Բաքուն ցանկանում է, որ Եվրամիությունը մասնակցի միջանցքի շահագործմանը։ Զանգեզուրի միջանցքով տարեկան 15 միլիոն տոննա բեռ է փոխադրվելու։ Ադրբեջանական հատվածի շինարարությունն ավարտվելու է 2026 թվականին։ Բաքուն ուրախ կլինի Եվրոպական միությանը ևս տեսնել տրանսպորտային այս հանգույցում։ Արձագանք Եվրամիությունից ընդլայնման եւ քաղաքականության հարցերով գերագույն հանձնակատարը տեղեկացրեց Ամերիկայի, Հայաստանի, Ադրբեջանի եւ նույնիսկ Թուրքիայի հետ արդեն բանակցում են Հայաստանի ինքնիշխան տարածքով անցնելիք նահանգների նախագահի պատվին անվանակոչված Թրամփի միջազգային խաղաղության ու բարգավաճման երթուղու ծրագրին հնարավոր մասնակցության վերաբերյալ Երևանից առաջնահերթությունների ցանկին են սպասում, որ իրենց գաղափարներն ավելացնեն։ Իմ առաջարկն էր ստեղծել բոլոր երկրների գործակցության հարթակ կառավարությունների, միջազգային ֆինանսական կառույցների, նաև մասնավոր բիզնեսի համար։ Մեզ պետք են նրանք բոլորը, անհնար է, որ Եվրոպան ֆինանսավորի ամեն ինչ։ Մեզ պետք են նաև ֆինանսավորողներ։ Մենք երկաթուղիներ չենք կառուցում, մասնավոր բիզնեսն է դա անում։ Մենք նախ պարզում ենք առաջնահերթությունները եւ ըստ այդմ իրագործում ընդհանուր նախագիծը։ Երևանում օգոստոսի 8-ի գագաթնաժողովից հետո սպասում էին, որ թրիփով բազմաթիվ հետաքրքրվողներ են լինելու թակելու մեջ դուռը, բայց այս շարքում Եվրոպան առաջինը չէր։ 10-օրյա լռությունը խախտելով Մոսկվան օգնության ձեռք մեկնեց, փոխվարչապետ Օվերչուկն էր բանաձևել, Երևանն աջակցության կարիք ունենա կօգնեն, սակայն մեր երկիրն այդ ժամանակ այդպես էլ չհստակեցրեց, կա կամ կլինի կունենանք այդ կարիքը, թեպետ ռուս գործընկերների պատասխանն էլ այստեղից չուշացավ, երկկողմ նախագիծ է Հայաստանի ու Ամերիկայի միջև, որևէ երրորդ կողմի համար նահանգներն էլ պետք է վառի իր կանաչ լույսը, ասել էր խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը, իսկ հիմա Մարտակոսի հայտարարությունից հետո թե Սյունիքի Թրամփի երթուղի գալու հարցը ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև Թուրքիայի հետ են քննարկում, մեր կողմում պաշտոնական լռություն է։ Բնականաբար այս ամբողջ տարածաշրջանը այդ արևմտյան կոնգլոմերատի տակ է անցնում, բնականաբար կոմունիկացիան նոր պետք է արևմտյան հսկողության տակ անցնել։ Չի կարող ռուսական հսկողություն լինել այստեղ կոմունիկացիոն ուղիների վրա, դա բացառված է։ Դրա համար Հայաստանի իշխանությունները շատ տրամաբանականորեն ներժեցին Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկի դիմումին, բայց միաժամանակ ընդունում են գլոբալիստների ծրագիրը, ի կատարում են իրականացնում։ Երևանի լռության փոխարեն թեման շարունակում է եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան։ X-ի միկրոբլոգում է Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանի հետ լուսանկար հրապարակել ու գիծ գրել, թե Եվրոպան Անկարայի հետ ավելի ինտենսիվ կաշխատի աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Թուրքիան առանցքային գործընկեր է Հարավային Կովկասում, Միջերկրածովյան տարածաշրջանում եւ Սև ծովի տարածաշրջանում կայունության համար։ Արտգործնախարար Հական Ֆիդանի հետ մենք կշարունակենք մեր դրական օրակարգը Եվրամիություն-Թուրքիա հարաբերությունների համար։ Մենք կակտիվացնենք աշխատանքը աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրին։ Դա տալիս է ուրեմն Եվրամիությունին, որ իրենք այս տարածաշրջանում կարող են ունենալ այս լրացուցիչ ազդեցություն լծակ եւ իրենց դեմ ուրեմն գործողություններ իրականացնելու համար եւ Ռուսաստանին դուրս մղելու համար չպետք է նայել առանձին դետալ։ Թրամփի երթուղու հետ կապված իդեպ Երևանում էական նորություններ չկան։ Բաքուն իր վերահսկողության տարածքներում ինչ-որ շինարարությունների ավարտից է խոսում, մեզ մոտ ճանապարհի հետ կապված դեռ խորը դետալիզացված քննարկումներ են ընթանում, ինչպես պատասխանատու պաշտոնյաներն են ձևակերպում։ Էդվարդ Պողոսյան, ժամը լրատվական։